Pan Stepanian, այսօր խորհրդարանում ձեր առաջին աշխատանքային օրն է, հա, փոխարինում եք Մանեթ Անդելյանի խորհրդարանում, մի քիչ ելույթի ժամանակ հուզվեցիք, զգացվեց, ձեր պլանների մասին մի քիչ խոսենք, հա, ինչ եք անելու խորհրդարանում, ի՞նչ ծրագրերով եք եկել այստեղ։ Ես ինչպես իմ հարցազրույցում նշել եի, չգիտեմ տեսել եք թե չէ, իսկ հուզմունքիս բառը մի քիչ ավելի շատ վատ առողջ եմ, դա էր պատճառը, որ ձայնս կդրդվում էր։ Պատմեմ իմ մասին, մինչ այդ աշխատել եմ Ռազմգստրախ Արմենիա ապահովական ընկերությունում, դասավանդել եմ Արտահայտության նախարարությունից ՊՕԿԿ-ա, տեղ եմ դասավանդել, ֆրանսիական քոլեջում եմ դասավանդել, իսկ ինչ վերաբերում է ստեղի աշխատանքին, պատրաստվում եմ իմ օրենսդրական նախաձեռնություններով ստանուցեմ իմ պատգամավորական գործունեությունը, ինչպես նաև ես ընտրված եմ թիվ 4 ընտրատարածքից, պատրաստվում եմ զբաղվել մեր քաղաքացիների խնդիրներով։ Ծրագրեր կասեք, որ ոլորտում եք ձեզ ավելի շատ տեսնում, որովհետև Մանեթ Անդելյանը տնտեսական, հա, բլոգներ ղեկավար։ Ես նշանակ կարող եմ ասել, որ տնտեսական բլոգում չեմ լինելու, իսկ ինչ վերաբերում է, հիմա այդ հարցն ենք քննարկելու, ավելի շատ հավանականություն կա պետաիրավական։ Իսկ ձեզ պատկերացնում եք, որ այս ժամանակահատվածում խորհրդարան է գալու, էլի, որովհետև կարծես թե անակնկալ եղա Մանեթ։ Այդ ուղղությամբ ընդհանրապես չեմ մտածել, որ կլինեմ, թե չեմ լինի, ինձ թվում է ավելի շատ ոչ։ Լուսավոր Հայաստանի ծրագրերից տեղյակ է, կոնկրետ ինչով են զբաղված, կոնկրետ երկու ծրագրի մասն են խոսում, որ ակտիվ են լինելու COVID-ի հետ կապված, ինչպես նաև նախարարի հրաժարականի Արայիկ Հարությունյանի, դա ձեր պլան… Դվեք այդ հարցին չպատասխանեմ, քանի որ ֆրակցիամ չեն քննարկի, ես անձամ չեմ քննարկի այդ հարցը։ Որ բլոգում եք լինելու խորհրդարանում, ինչ գործնեությամբ եք կոնկրետ զբաղվում։ Պետաիրավական։ Կա կոնկրետ նախագիծ, ծրագիր, որ առաջիկայում կառաջարկեք արդեն։ Կա, բայց դա մասին չբարձրացան։ Կլինի։ Մի քանի խոսք չեք ասի ձեր այն քաղաքացիներին, ովքեր ձեզ ընտրել են, ինչի համար եք եկել խորհրդարան, պլաններ, մի քանի պլաններ, ինչ եք առաջիկայում անելու։ Իմ աշխատանքով դա ցույց կտամ, մի բան կարող եմ ասել, որ անպայման նախաձեռնող եմ լինելու և օրենսդրական փաթեթներով հանդես եմ գալու։ Իշխանություններից ձեր խմբակցությունը կարծես թե դժգոհություն է, հա, ներկայացնում, երբ նոր եք խորհրդարան գալիս, երբ դրսում էիք, շփում ունեիք քաղաքացիների հետ, ի՞նչ դիրքորոշում ունեին իրենք, արդյոք իշխանությունը տապալել է այն ամենը, ինչը խոստացել էր իր գործը։ Ինձ թվում է այդ հարցին ես չեմ կարող ոտի վրա մեկ բառով կամ երկու բառով պատասխանեմ, իհարկե իմ կարծիքով և կան թերություններ, և կան նվաճումներ։ Ձեր վարչական շրջանը որն էր, ասացիք, որ այնտեղից է… Ընտրատարածքը, որ ներառում է կենտրոն, համայնքը, Նորք Մարաշ, Նուբարաշեն և Էրեբունի։ Կան խնդիրներ, որոնք ֆիքսել եք ու դրանցով պետք է զբաղվեք խորհրդարանում։ Կարելի ասել, այո, որ միշտ դիտարկման տակ ա եղել։ Օրինակ, չգիտեմ, մեր որտեղ ես բնակում եմ, հենց իմ բնակավարում չէ, բայց կողքի բնակավարում, ասենք, չգիտեմ, խաղահրապարակներ չկան, նույն երեխաները, ասենք, չգիտեմ, զբաղմունքի վայր չունեն, այո, ճրագծերի հետ խնդիր կա, օրինակ, այս վերջերս մենք մեր Երևանի խորհրդով այցելել էինք Սարիթաղ, որը շատ լուրջ խնդիրներ կա ճրագծերի հետ կապված, նմանատիպ խնդիրները շատ-շատ են։ Այսինքն առաջիկայում ակտիվ գործնությամբ պլաններ ունեք, կոնկրետ խորհրդարանում բարձրաձայնելու եք։ Նաև խոսենք արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերից, ովքեր հանրահավաքների մասին են խոսում, հավաքների և այլն։ Նրանց հետ կապված ինչ դիրքորոշումն է, կարծեք ավելի ուժեղ ընդդիմություն է ձևավորվում խորհրդարանից դուրս։ Ճիշտ ասած չմեկնաբանեմ այլ կուսակցությունների, արտախորհրդարանական կլինի, թե խորհրդարանական կլինի, ես ավելի շատ խոսելու եմ մեր կուսակցության գործունեության մասին։ Շնորհակալ եմ։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Շնորհակալություն։